Verdes. Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել նման միջոցառման հովանավորներին, նման միջոցառում կազմակերպելու համար, քանի որ այն միտում ունի խթանելու մարզերի զարգացմանը։ Ես այսօր հանդես եմ գալու, ինչպես արդեն նշվեց, Volo կազմակերպության անունից, որտեղ խոսելու եմ որակյալ պրոդուկտի մասին։ Ինչու ենք թիմով ընտրել այս թեման, որովհետև Volo-ն այնպիսի կազմակերպություն է, որտեղ մենք տալիս ենք որակյալ պրոդուկտ, դա մեր հաջողությունների գրավականն է, որը նաև երկարատև համագործակցություն է տանում դեպի։ Եթե դրա համար կխոսենք այսօր այդ թեմայով, պրոդուկտը կնայենք ներսից և դրսից։ Okay. Մինչ անցնել ավելի շատ թոպիկին, կուզեմ ձեռք բարձրացնեմ բոլոր այն մարդիկ, ովքեր QA engineer են ուղղակի այստեղ։ Շատ լավ, իսկ այն մարդիկ, ովքեր պրոդուկտի որակի ամբողջ ցիկլի ժամանակ որոշակի ներդրում ունեն։ Ահա, շատ լավ, ուրեմն ճիշտ հավաքվել ենք։ Մապիկին անդրադառնանք, SDLC եւ STLC-ն եմ մի փոքրիկ ուզում անդրադարձանեմ, բոլորս IT աշխարհում գիտենք, որ կա 5 հիմնական step, requirement analysis, design, implementation, testing եւ release and maintenance։ Այ որտեղ ենք QA engineer-ներս քայլում այս cycle-ի մեջ, այստեղ ունենք STLC հասկացողություն, որտեղ ամեն քայլի մեջ մենք QA engineer-ներս product-ի որակին տալիս ենք, product-ին տալիս ենք որակ։ Requirement analysis-ի ժամանակ անում ենք analysis, այսինքն հասկանում ենք requirement-ները։ Design-ի ժամանակ անում ենք analysis, պլանավորում ենք մեր տեստավորումը, որոշում ենք սցենարները, գնում առաջ։ Implementation-ի ժամանակ իրագործում ենք մեր test case-երը, ինչպես պետքա տեստավորենք, գնում առաջ։ Երբ որ արդեն application-ը կա, մենք իրականացնում ենք testing այդտեղ։ Եվ ամենավերջում, երբ որ արդեն product-ը գնում է live, մենք ունենք որոշակի reporting-ի համակարգ, փակում ենք այսպես ասած testing-ը։ Եվ SDLC-ին եւ STLC-ին պատասխանատվություն են կրում product-ի որակի համար։ Դրա համար մենք QA-ներս միայն չի, որ product-ի որակի համար ենք պատասխանատվություն կրում, այստեղ բաժանվում են թիմերի։ Կա client side թիմեր եւ կան ներքին technical թիմեր։ Client side թիմերին ոնց որ ճանաչում ենք business owner, product owner, stakeholder-ներ, իսկ ավելի ներքին technical թիմի մեջ կան տեխնիկական թիմ լիդերը, կան project manager-ները, business analyst-ները, DevOps, developer, technical writer, UI UX։ Մենք QA-ներս եւս այս ամբողջ cycle-ի մաս ենք կազմում, որտեղ որ ամեն մի փոքրիկ հատված, ամեն մի ֆազայի մեջ ունենք մեր գործունեությունը։ Volo-ն ունի իր ստանդարտները։ Բնականաբար տարբեր պրոյեկտներից կախված, տարբեր customer-ներից ելնելով, այն կարող է լինել որոշակի առումով ճկուն։ Այսինքն մենք որոշակի առումով կարող ենք որոշակի ֆազա հանենք, որոշակին ներդնենք, բայց հիմնականում բոլոր պրոյեկտները, բոլոր մեթոդոլոգիաների մեջ կարողանում ենք այսպես ասած համադրել նրանց։ Եվ ունենք cycle, որը կարողանում ենք կամական պրոյեկտի մեջ ներդնել որպես testing workflow, որտեղ որ QA թիմը որպես առանձին միավոր կարողանում է իր ամբողջական cycle-ով աշխատել։ Ուզում եմ յուրաքանչյուրին հատարհատ անդրադառնալ եւ իրենց map անել, այսպես ասած, մեր STLC-ի մեջ։ Գնացինք, կա project, կա requirement-ներ, կամ չկա requirement-ներ։ Եթե կա requirement-ներ ու requirement-ները հստակ են, մենք ուղղակի մեր հարցերն ենք փորձում պարզաբանել client-ի հետ, փորձում պարզաբանել business analyst-ի հետ, երբ որ ամեն ինչը հստակ է, այսպես ասած static review կտորը մեր terminology-ով անցած է, մենք կարողանում ենք գնալ առաջ։ Բայց եթե չկան requirement-ներ, մենք փորձում ենք ինչ-որ ձևով դրանք հավաքել։ Եթե ունենք թիմում business analyst, ապա դա վերածվում է user story-ների։ Եթե չկա business analyst, փորձում ենք ինչ-որ ձևով դոկումենտացնենք, որ հետագայում կարողանանք իրանց վրա նաև ունենանք coverage։ Երբ որ այս pool-ը համարում ենք ավարտված, մենք գնում ենք առաջ։ Գնում ենք առաջ ստեղծելու test plan, հիմնականում թիմում, եթե կա lead, կա փորձառու մասնագետ, ապա տվյալ մասնագետը, QA մասնագետը ստեղծում է test plan։ Ինչ է test plan-ը, դա դոկումենտը, որտեղ որ ամբողջ քո testing-ի process-ն է նկարագրվում, որը share-ը լինում technical team-ի եւ հաճախորդների միջեւ, որ բոլորը հստակ հասկանան ինչից ենք սկսում եւ ուր ենք գնում, որտեղ ենք ավարտում։
Դրանից հետո արդեն եթե աշխատում ենք Agile մեթոդոլոգիան, Scrum, Kanban, էական չի, ինչ որ framework-ով ենք գնում, գնում ենք դեպի ticket estimation, այսինքն պետք է estimate արվի ընդհանուր testing-ը, դա կարող է լինել ամեն ticket-ին վերաբերող, ամբողջ project-ին վերաբերող, բայց ոնց որ գնալ առաջ պետք է մենք estimate անենք մեր գործունեությունը, որպեսզի հասկանանք մենք deadline-երի մեջ հարմարացնում ենք, տեղավորվում ենք թե չէ։ Եվ որ estimation-ը ունենք, գնում ենք առաջ, արդեն test case development, որտեղ design ենք անում test case-երը։ Մոտեցումներ կան, կազմակերպություններ կա, որտեղ manual testing, որպես այդպեսին չի արվում, այսինքն միանգամից ավտոմատացնում են։ Մեր մոտեցումը մի քիչ այլ է։ Մենք որպեսի կարողանանք coverage դուրս բերել, մենք ասում ենք ունենք մեր manual test case-երը, գոնե մի անգամ QA տեստավորում է, որ հստակ վստահ լինենք, որ ինքը աշխատող սցենարիո է, դրանից prioritize են արվում բոլոր այն test case-երը, որոնք կարելի է ավտոմատացնել եւ ավելացնել regression set-ի մեջ, ավելացնում ենք, այդտեղ ավտոմատացնում ենք եւ ունենում ենք manual set, automation set, որպիսի երբ որ արդեն product-ը գալիս է test-ի, մենք ունենանք մեր արդեն համապատասխան set-երը, համապատասխան QA-ներն էլ իրենց վրա կարող են աշխատել։ Test execution pool-ում արդեն product-ը տալիս են test-ի, գնում է testing pool-ը։ Եթե ոնց որ կազմակերպությունում կան երկու տարբեր, այսպես ասած, department-ներ, որտեղ manual test-անողները առանձին են, automation-ները առանձին են, այդպես manual test-ը իր test management cycle-ով գնում է, տեստավորում է իր manual test case-երը, automation team-ն էլ արդեն վազացնում է, այսպես ասած, իր run-երը, որպեսզի տեսնենք արդյունքը։ Արդյունքը հավաքվում է մի համակարգում, լինում են դեպքեր, որ տարբեր համակարգերում են automation-ի համար առանձին report-ա լինում, լինում է դեպքեր, որ manual test case-երը, օրինակ, test rail-ի մեջ ենք ստանում, բայց լավագույն դեպքում, երբ որ դա ինտեգրվում է մի համակարգ, այսինքն automation-ը վազեց, ստացակ արդյունքները եկավ, մափեղավ քո ընտեղ, որտեղ որ մենուալով այսպես ասած աշխատացնում ենք մյուս կտորները։ Եվ այդպես մենք կարողանում ենք եւ ռեսուրսների ճիշտ բաշխում անենք եւ տեսնենք ամբողջական պատկերը։ Դրանից հետո արդեն ունենում ենք test summary report, շատ կարևոր է որ վերջնական փուլում մենք ունենանք այս report-ը, ինչու՞, որովհետեւ report-ն է արդյունք այն test plan-ի, որը մենք տեստավորել ենք, ունեցել ենք արդյունք, արդյունքը տալիս ենք client-ին։ Ինքն է որոշում, այդտեղ արդեն ամեն ինչը նորմալ է, օրինակ երկու շաբաթանոց սպրինտը մենք գնում ենք live, թե կան որոշակի խնդիրներ, կա որոշակի պրոբլեմներ, եւ test summary report-ում նաեւ մենք ունենք, այսպես ասած, sum up, մենք ենք տալիս նաեւ մեր կարծիքը testing-ի թիմի կողմից, որ մեր կողմից vision-ա գնում, արդյոք արժի մտնենք, թե մենք ունենք critical bug-եր, որոնցով charge-ի գնալ դեպի production։ Դրանից հետո նոր արդեն միայն հաստատումից հետո, client հաստատումից հետո մենք գնում ենք դեպի live։ Սա հիմնական flow-ն է, testing-ի workflow-ն է, որտեղ որ QA-ներս աշխատում ենք, որտեղ որ project-ից project որոշակի կարող են տարբերվել, բայց ընդհանուր առմամբ սա պահում ենք։ Product-ի որակի համար միայն cycle ունենալը դեռ բավական չէ, որովհետև QA-ը կարող է գալիս է քո կազմակերպություն, կարդում է քո policy-ին, հասկանում է, որ մենք ունենք cycle, այդ cycle-ով սկսում են աշխատել, բայց կան որոշակի gate-եր, որոնց այդ gate-երը սահմանվում է կազմակերպության եւ client-ի կողմից, ու մենք այդ gate-երը պետք է պահենք։ Եթե մենք map անենք մեր cycle-ի հետ gate-երը, ոնց ենք մենք իրենց դասակարգում։ Մեր համար մեկ gate-ը testing-ի տեսանկյունից անցնում է առաջ այն ժամանակ, երբ որ մենք ունենք requirement-ները հստակ ամբողջ technical team-ի համար։ Դա ինչ է նշանակում, որ QA-ի համար կարող է parse requirement-ները, բայց օրինակ developer-ը հասկացել է մի քիչ այլ ձևով։ Երբ որ վերջնական requirement-ները հստակեցվում են, ամբողջ technical team-ով meeting է կազմակերպվում, բոլորս գալիս ենք on the same page, հասկանում ենք, որ ճիշտ ենք ընկալե requirement-ը, նոր դրանից հետո կարողանում ենք gate-ը համարել pass։ Բայց եթե մենք fail ունենք այդ gate-ում, այսինքն կան requirement-ներ, որոնք այլ կերպ ենք հասկացել կամ դեռ կիսատ է, այսինքն waiting for info-ի ենք սպասում, հա, որ եւ client-ի կողմից, եւ քո business analyst-ի կողմից մենք չենք համարում gate-ը անցած, ոչ development team-ը, ոչ testing team-ը դեռ չի սկսում իր գործունեությունը։ Միայն դրա հաստատման ժամանակ ենք գնում առաջ։ Gate 1-ից հետո գալիս է հաջորդ gate-ը, որտեղ որ արդեն պարտադիր պետք է ունենանք plan, առանց plan-ի տեստավորումը լինում են դեպքեր, որ արագ, ասենք ամեն օրվա գնացող release գնացող product-ի համար բնականաբար test plan չես գրի,
Բայց որոշակի առումով դու պետք է հասկանաս, եթե դա օրինակ, չգիտեմ, 1 ամսվա կամ 6 ամսվա պրոյեկտ է, կամ 1 տարվա պրոյեկտ է, դու պետք է ունես գոնե project based test plan, որ հասկանան ոնց են տեստավորում իրականացնելու, ինչ մոտեցումներով, ինչ testing type-երով եւ այլն։ Դրանից հետո, երբ որ նաև estimation-ն է հստակեցվում, estimation-ը դա եւ manual-ին է վերաբերվում, եւ automation-ին է վերաբերվում, ոնց են estimate անում, օրինակ user story-ին, բաժանվում են փոքրիկ task-երի, task-երից կարող են լինել որոշակիները, որոնք manual-ով են արվելու, որոշակիները, որոնք automation-ով են արվում, եւ այդ manner յուրաքանչյուր task-ին տրվում է estimation։ Estimation-ի ժամանակ նաև պետք է հաշվի առնենք, թե ինչ environment-ների մասին է խոսքը գնում, այսինքն ինչքան pre-production-ն է, stage-ը, գուցե եւ հենց production-ի վրա է տեստավորվում dev environment-ը, այսինքն դա հաշվի ենք առնում, հաշվի ենք առնում նաև քանի QA-ով են աշխատելու տվյալ ticket-ի վրա, հաշվի են առնում նաև ինչ testing type-եր է կիրառվելու այդտեղ, այդ ամենը հաշվի առնելուց հետո estimate-ն կանում գնում առաջ։ Երբ որ դա ունենք, այդ confirmation-ը կա, գնում ենք արդեն ստեղծելու մեր test case-երը։ Նու test case-երը արդեն խոսեցինք այդ մասին, որ ստեղծվում է։ Gate-ը համարվում է pass այն ժամանակ, երբ որ manual test case-երը, որոնք ստեղծվել են մի QA-ի կողմից, երկրորդ QA-ը, փորձառու ավելի շատ QA կամ QA lead-ը կամ business analyst-ը, հա, ինքը անցնում է քո test case-երի վրայով, կարողանում է ասել իր այն կտորները, որոնք դեռ բաց են, դա էլ պետք է ավելացվի, որպեսզի մենք coverage ունենանք։ Test case-երը պետք է պարունակեն եւ իր պոզիտիվ եւ իր նեգատիվ մասով, այսինքն միայն requirement-ներ հիման վրա ստեղծված test case-երը դա դեռ բավարար չեն։ Մենք նաեւ ներդնում ենք այստեղ մեր փորձը։ Իսկ automation-ի մասով, automation-ի կոդի review-ը տեղի ունենում, որովհետեւ մի բանը, երբ որ մի QA-ը դա վերցնում automate-ի անում, գուցե ինչ-որ մի բան սխալ է աշխատում, այդտեղ արդեն ավելի փորձառու QA-ը, երբեմն նաև մեր developer-ները մեզ օգնում են code review-ի շրջանում, երբ որ այն համարում ենք pass, մենք գնում ենք նոր առաջ։ Հաջորդ gate-ը test-ի մեջ quality gate 4-ն է, որը որ արդեն հիմնական, այսպես ասած, validation-ի scope-ն է, մենք այստեղ տեստավորում ենք իրականացնում, ոնց ենք իրականացնում, դա հենց մենուալի կտորն է, դա հենց automation-ի կտորն է, այսինքն տեստավորում ենք, գտանք բագերը, բագերը օթերում չեն մնում, դա պետք է ավելացնենք համակարգի մեջ։ Իս այս gate-ը համարում ենք անցած, երբ որ QA lead-ը ամեն բագը նայելուց հետո տեսնում է screenshot-եր, տեսնում է ճիշտ կառուցվածք, տեսնում է ճիշտ severity, ընդհանուր առմամբ հասկանում է ինչ տիպի բագեր են գտնվել, արդյոք ամբողջ տեստը coverage-ով անցել է, մշակվել է, գնացել է առաջ, եւ դրա արդյունքում օրինակ բացում ենք տեստրելը, տեսնում ենք report-ը, հա, տեսնում ենք, որ բոլոր տեստերը ռանվել են, ունենք արդյունք, դրանից հետո նոր միայն մենք կարող ենք համարել, որ quality gate-ը անցած է։ Summary report-ը, summary report-ը երբեմն լինում է, որ գեներացվում են հենց համակարգերից, այսինքն կան սերվերներ, որ հենց կարող ենք մենք մեր automation-ի framework-ը տանել տեղադրել իրենց սերվերների վրա, այդտեղ իրենք ունենան իրենց report-ները, տեսանելիություն։ Երբեմն լինում է դեպքեր, որ նույն nightly regression-ի ժամանակ ստացած report-ը ուղղակի ուղարկվում են համապատասխան մարդկանց, իրենք են տեսնում։ Եթե չկա նման իրավիճակներ, մենք ստեղծում ենք, այսինքն դոկումենտացումը թղթային տարբերակով ստեղծվում են summary report-ներ, որտեղ տրվում է արդյունքը client-ին։ Նոր client-ը դրանից հետո համարում է, այսինքն երբ որ մենք ունենք approve այդ կողմից, ասում ենք, որ մեր gate-ը անցած է եւ մենք շարժվում ենք առաջ։ Գնում ենք live եւ այդքանով մեր gate-երը, այսպես ասած, մեր տեսանկյունից համարում ենք gate-ի առումով ավարտված, բայց գործունեությունը test-ի հետ կապված չի ավարտվում, որովհետեւ live-ում երբեմն լինում են դեպքեր, որ նույն client-ը կարիք ունի այնտեղ մոնիտորանելու, այնտեղ աշխատելու։ Նույն time zone-ի հետ կապված լինում են project-ներ, որ մեր deploy-ից հետո ունենք որոշակի 8 ժամ ժամանակահատված, մինչև օրինակ այնտեղի client-ը զարթնում, հա։ Այդտեղ կարողանում ենք փոքրիկ տեստեր ունենալ automation-ի մասով, API-ի մասով, integration, ունենք security կտորներ, հա։ Եթե client-ը կարիք ունի ու տալիս է այդ permission-ները մեզ, մենք այնտեղ կարողանում ենք եւ manual-ով եւ automation-ով կարողանում ենք, այսպես ասել, վազացնել, ստուգել արդյունքը։ Ունենք փոքր smoke sanity տեստեր, որոնք եւս քշվում են այնտեղ ավտոմատ deploy-ից հետո, հա, CI/CD-ում ինտեգրված են, իրանք ավտոմատ քշվում են, ստանում ենք միանգամից արդյունք։ Նույնիսկ իրանք այնպես է, որ deploy-ները եթե 2-ան ժամերին են գնում, վերջանում են, վարկյանական մենք այսպես ասած run-ից հետո արդյունքները տեսնում ենք։ Եթե parallel տեստեր է բաժանված ու շատ արագ են իրագործվում։
Շատ կարևոր հանգամանք ենք համարում նաև 24/7 support-ը, դա ինչ է նշանակում, որ մենք production-ից եթե ունենք access-ներ logger-ին, QA-ները, technical QA-ները developer-ների հետ կարողանում են անընդհատ monitor անել logger-ը, գտնեն, այսինքն իրենց աշխատող zona-յում, ժամային zona-յում տեսնում են logger-ի խնդիրները, դուրս են բերվում, root cause analysis-ը արվում, համապատասխան analysis-ի արդյունքում ստեղծվում են document-ներ եւ այդ document-ները ուղարկվում են client-ին. Եթե MPC-ի խնդիր է, որ պետք է հապճեպ լուծել, շատ արագ fix-ը արվում, hot patch գնում է դեպի production, եթե կարիք կա երկարաժամկետ անալիզ անելու, investigation գնալու, ապա թողում ենք, բացում ենք ticket ու շարունակում ենք գնալ առաջ. Փոքրիկ նոտ, բայց շատ կարևոր նոտ, որ մենք էլ ենք այստեղ ոնց որ բախվել, չի կարելի ուրբաթորերին գնալ release ինչու, որովհետև IT աշխարհում ոնց որ մեծ մասը ուրբաթորերը, այսպես ասած, Happy Friday-ը անում, բայց մինչդեռ client-ը դրա կարի ինքը դրա մասին չի մտածում, ինքը ասում է իմ release-ից հետո տեր կանեք product-ին, դրա համար ոնց որ մեր կողմից դա եւս ոնց որ նոթա, որ մենք ուրբաթորերը չենք գնում release. Սա ընդհանուր gate-երի հետ կապված հատվածն է, որը որ map-վել է մեր STLC-ին. Ընդհանուր սամափանեմ, այսինքն մենք մեր process-ը volume ներդնում ա տեստի տեսանկյունից ոնց աշխատեն QA-ները, ոնց տան product-ը որակով, իսկ ինչ ա ստանում stakeholder-ը։ Stakeholder-ը ստանում ա որակյալ product։ Իսկ ինչ ա տակը ենթադրում որակյալ product-ը։ Ենթադրում ա, որ ամենաառաջինը time to market, այսինքն ժամանակին product-ը իրանց deadline-երով պետք ա հասցնենք իրենց։ Ակնկալվում է, որ այստեղ կան requirement-ներ, որոնց որ պետք է full բավարարի թիմը, նաև բիզնեսի տեսանկյունից լուծումներ կան, որ իրենք առաջարկում են, լինում է ընթացքում, օրինակ ինչ-որ բաներ փոխում են եւ այլն։ Դա պետք է կարողանանք հասցնել նրանց։ Clarity and transparency in process. Մենք մեր մոտեցման մեջ, volley-ի մոտեցման մեջ ամեն ինչ տանում ենք դեպի process։ Քաոսը լավ բան չի ոչ մի տեղ, այսինքն եթե այն պրոյեկտի մեջ, անկախ նրանից այդ process-ը ինչքանով ճկուն է, ինչքանով լավն է ինքը, բայց process-ը լավ բան է, երբ որ կա ստանդարտ գիծ, դու գիտես թիմը, technical թիմը եւ client-ը գիտի այդ գծով ոնց պետք է քայլի, ու պետք է լինի թափանցիկ, այսինքն երբ որ մի բան որոշվում է, փոխվի իր մեջ, պետք է այդ բաց լինի ամբողջ թիմի համար։ Ինչպես ամեն ինչ չափելի է, թվում նաև թեստինգը եւս չափելի են, կան test metrics, մետրիկներ, կան measurability, մենք ունենք մեր մետրիկաները, չափման մետրիկաները, քանի որ ժամանակը շատ երկար չի, մի մետրիկա բերեմ օրինակ, օրինակ production-ից գալիս են բագեր, բագերը եկած production-ից դա դեռ չենք համարում վերջնական, որ օրինակ 5 հատ բագ են գտել։ Յուրաքանչյուր բագի վրայով technical team-ը, դա developer BA QA այդ խումբը սկսում են root cause analysis իրականացնել, գտնում են խնդիրները, գուցե դա data issue է, գուցե environment based issue է, գուցե functional issue է, այսինքն միայն root cause analysis-ից հետո մենք կարողանում ենք ստանալ իրական մետրիկա, ասելով որ օրինակ 2% production issue ունենք այստեղ, ու որպեսի հաջորդ sprint կարողանանք մենք իրեն մինիմիզացնել, մենք պետք է կարողանանք այդ մետրիկան չափելիություն ունենալ, ունենք համակարգեր, որտեղ որ հավաքում ենք ամբողջական մետրիկաները եւ չափում ենք նրանց։ Ամենավերջում մենք մեր QA-ը product quality-ի մեջ ինչ անում, մենք մինիմիզացնում ենք ռիսկերը, այսինքն մենք մեր գործունեությամբ տեստով, որպեսզի critical bug-երը կանխենք, գտնենք այն requirement-երի բավարարելու scope-ը եւ այլն, դրանով կարողանում ենք ռիսկերը իջեցնել։ Բայց միևնույն ժամանակ ոչ ոք չի կարող ասել, որ տեստը բերում է 100% անթերի վիճակ, կլինեն բագեր, փոքր, կլինեն ինչ-որ, նույնիսկ կարող է այնպիսի բագեր լինեն, որ product-ը 5 տարի աշխատի, մեկ էլ օփ մի օր միゃ այնպեսի բագ են գտնում, որ ասում ես, այս մասին երբեք չենք մտածել, այսինքն QA-ը այդտեղ ամեն ինչ չի կարող անել, մենք process-ով գնում ենք, կլինեն բագեր, բայց մենք մինիմիզացնում ենք այդ ռիսկերը։ Եվ վերջ, շնորհակալություն։ Եթե շնորհակալություն եմ ձեզ, մեր օրակարգում է փոքր բագ ենք գտել, ժամանակը չգիտենք որտեղ ենք բաց թողել, production issue-ը։ Մի հարց, ինչեր որ այնտեղ մեր տեխնիկական թիմը պրեզենտացիաները փոխի, համեցեք։ Բարձես, ես Հայտն եմ, ծերս Հայտնից, շնորհակալություն նաև պրեզենտացիայի համար, տեխնիկական QA-ի աշխատանքի մասին, երբ QA-ների և ոչ մասնագետների համար։
Որպես թիմ լիդ առաջին հարցս կուզեի հարցնել ձեզ, ոնց եք ընտրում ձեր թիմի QA-ին, ինչ որակներ եք դամեջ տեսնում, որ պարզվեք, որ ձեր թիմում ինքը պետք է աշխատի։ Մեկ էլ երկրորդը թեստինգ քավրեջի մասին կուզեմ հասկանամ ձեր ստրատեգիան, ոնց եք աշխում տոկոսային առումով, ավտոմեյշնի և մանուալ թեստինգի մասով։ Ես եմ շնորհակալ երկու հարցի համար, անդրադառնամ հերթով։ Առաջի հարցը, ինչպես ենք ընտրում մեր QA-ներին, իրականում մենք project specific չենք ընտրում մեր QA-ներին, մենք ընտրում ենք company based։ Այսինքն, երբ որ կան մեզ կարիք կա QA, QA-ը պետք է այնքան ճկուն լինի կամպանիայի համար, որ կարողանանք, քանի որ մենք outsource-ի կամպանիա ենք, կարողանանք switch անել, այսինքն project-ից project։ Հաշվի առնելով որոշակի նիդեր, որ տվյալ պրոյեկտում օրինակ automation-ի կամ API տեստի կարիք կա ու level-ով senior-ը հարկավոր, մենք այդ ֆակտորները հաշվի առնում ենք ինտերվյուների ժամանակ, բայց միևնույն ժամանակ նաև հաշվի ենք առնում մարդկային որակները, քանի որ Volon ինքը շատ ուժեղ culture ունի այդ առումով մարդկային որակներ, եթե օրինակ շատ ուժեղ մասնագետ եկա, որը այն որ ամենալավերից է, բայց մենք իր մեջ որակային, մարդկային որակներ չտեսանք, որը կարող է թիմ մտնի ու փչացնի, մենք տվյալ մասնագետի չենք վերցնում, այդ միանշանակ կարող եմ մեր թիմի անունից ասել։ Այսինքն հաշվի ենք առնում, որ մարդը լինի բոլական culture-ին մոտիկ, ինքը լինի շատ աշխատասեր, ինքը self-development ունենա իր մեջ, այսինքն պազա, մենք ունենք մեծ կտոր ծրագիր education-ի, որը Volon տանում է առաջ, բայց մարդը ինքը իրանով պետք է նաև աճի, այսինքն ամեն ինչ չես կարող նստել, ասել այ սովորի, դու ինքը իր մեջ պետք է տեսնես այդ ամեն ինչը, պլյուս դե արդեն տեխնիկական կտոր ինտերվյու են անցնում, որտեղ որ տեսնում ենք իրանց տեխնիկական հմտությունները, նաև կյանքի անցած փորձն ենք հաշվի առնում։ Այսինքն մի քանի ֆակտոր, երբ որ գումարվում է, այդ ես կարող եմ ասել որպես տեխնիկական ինտերվյու վարող մարդ, պլյուս գումարվում է նաև HR կտոր, HR-ն էլ իր հերթին ֆիլտրում է արդեն HR-ական հատվածով, նոր տվյալ անձը մտնում է Volon։ Մտնում Volon, դրանից հետո նոր մտնում է պրոյեկտ։ Ներիջան, իսկ մարդկանց QA testing անունեք։ Այդ դարլը արդեն բնավորության գից։ Ավտոմատ թե մանուալ է։ Automatic-ը։ Automatic-ը։ Այո։ Գալիս են մտնում են automatic-ական անձ։ QA-ներ շատ կան այստեղ, ոնց հասկանում մենակ QA-ներ են մնացել։ Չէ, ահագին ուրիշ մասնագիտության մարդիկ կան։ QA-ը շատ տարածված են, չէ, բոլորը QA են դառնում։ Տրենդի մեջ։ Ստուգող են, էլի։ Ստուգողականները լավի։ Հետաքրքիր մասնագիտությունա գնում են, մարդիկ տեսել են մեջը, ընտրել են։ Բանը մի քիչ QA-ի կա, ստերա։ Էլի հարց։ Ես երկրորդ հարցին չպատասխանեցի, բայց անկեղծ ասած կուզեմ մի հատ հիշեցնեք, որն էր։ Okay, test coverage-ի մասով էր, չէ՞։ Նայեք, test coverage-ի հետ կապված մենք ընտրում ենք այսպես։ Պրոյեկտներ կան, որտեղ օրինակ automation չեն ուզում, այդ test coverage-ը 100% գնում է մենյուալի հետ կապված։ Նախ ո՞նց ենք մենյուալ test coverage-ը 100% ապահովում, երբ որ կա ֆունկցիոնալը քննարկվում է, մեր BA-ը maximal info-ն լցնում է user story-ի մեջ, դրա հիման վրա կառուցվում են positive test case-երը օգտագործելով testing տարբեր տեխնիկներ։ Բացի դրանից, եթե նույնիսկ client-ը չի ուզում օրինակ API test, բայց մենք տեստում ենք, որ tag-ը, չգիտեմ, կոդի մեջ գնում է այդ API-ները, ունենք հնարավորություն, մենք հավաքում ենք իրա manual API կոդերը։ Հավաքում ենք security տեսանկյունից, պարտադիր ունենք performance testing-ի հատված, որովհետև շատ դեպքերում լինում են մի հատ փոքրիկ change են անում, չգիտեմ, store procedure-ային օրինակ փոխում, մեկ էլ օփ սկսեց դանդաղել։ Այսինքն, որպեսզի կանխենք այդ խնդիրները, մենք այդ coverage-ի մեջ դրանք ենք ավելացնում։ Եթե կա automation, automation-ը արդեն բաշխվում է եւ client-ի հետ համաձայնեցնելով ռեսուրսների բաշխման հարցը ստեղ առաջանում։ Բնականաբար այն ամեն ինչը կարելի է regression-ով ավտոմատացնել, մենք automate անում ենք։ Պրոյեկտ ունենք մինչեւ 90%-ը automate արածա, 10%-ն էլ այդ ռեսուրսը չենք նախատեսում ծախսենք automation-ի վրա, պահել ենք manual։ Պրոյեկտներ կան, որտեղ 50% է։ Պրոյեկտալ ուղղակի չենք հասցնում դեռ հետևից automate անել, որովհետեւ client-ը ասում է՝ մեզ մի automation QA-ը, վեց manual։ Այսինքն այդ ամեն ինչը հաշվի առնելով փորձում ենք բաշխել։ Բաշխել ճիշտ ռեսուրսները օգտագործելով եւ ներքին process-ները ներդնելով իր մեջ։ Պատասխանեցի ձեր հարցին։ Շնորհակալ։ Եկեք շնորհակալություն հայտնենք։